Այսօր մենք շարունակենք մեր սեբոցյունը ծեբոմը, անցյալ չորեքշաբթի խոսեցանք Աստուծո ծննդյան լավագույն նվերի մասին, որ մեզի դպավ, որ իր որդին էր Իսուս Քրիստոս, և այդ նվերը մեզի գուդա, ուրախություն, վախե, մեզի վախեր, մեր վախերը կպարադե և խաղաղություն գուդա, և այս կարևոր երեք հատկություններ ասինք այս նվերի մեջ կգտնվին, և վերջավորության, երբ որ գխոսենք, ասինք թե անոր թիմած արդյոք մենք ալ նվեր բեր չէ դանք, և Սարգսեղբայրը նշեց այս կետը, մենք հայերս ասինք գսիրենք նվերի թիմած նվեր դալ, և գսենք դագը չի մնանք ինքը նվեր պերալ, մենք ալ նվեր դանք, ինչպես կլա այդ նույն մտածողությունը կործածենք Աստուծո հանդեպ, և Աստված կուդա մեզի լավագույն նվերը, իր որդին, մենք ալ գրնանք դալ իրեն նվերմը, որ ինքը գուզե և իրեն հաջելի է, անշուշտ լավագույն նվերը, որ մենք գրնանք դալ, մեր անձերն են, մեր կյանքերը Հիսուսի նվիրել, և երբ որ մենք վերստին ծնունդ ունեցանք, մեր աբաշխարության մեջ ասինք, ով դեր այլևս քեզի գուզեմ ծառայել, թուն իմ դերս ըլլաս, ես քեզի պիտի հետևիմ, և այս խոսքը, եթե լավ հասկացած ենք, մեջը կբարնագե շատ բաներ, պատճառը, որ մենք մեր կյանքերը կվախնանք նվիրելու Աստուծո, որովհետև և դժվար է ասեմ, որովհետև երբ որ դանք Աստուծո, այլևս մեզի չէ մեր կյանքերը, ինչպես նվեր մի երբ որ դաս մեգումը, այդ նվերը այլևս քեզի չի պատկանիր, ետ չես կնար արնել, իրավունք չունիս այդ նվերին վրա, այլևս այդ նվերին ներություն իրավունքները կուդաս անոր, որ դվիր, և ետ պահանչել անգարելի է, գսենք, ինչ ամոտ պան է նվերը ետ կուզվի, սակայն մենք գնենք այդպես Աստուծո հետ, և որ գսենք մենք քեզի կհանցնվինք, հետո գսենք գիտես ինչով ասված, ետ դուր, հիմա քիչ մի ես իմ անցիս հետ պաներ մը պետք է ենեմ, հետո ետ կուդամ քեզի այս նվերը, և որ մենք նվերը կուդանք մեր անձերը Աստուծո, ասել է թե մեր կամքերը Աստուծո կհանցնենք, մեր իրավունքները Աստուծո կհանցնենք, և Աստուծո հանցնելով գսենք Աստուծո ասել գուզենք, թե թուն այլևս պիտի որոշես իմ կյանքիս ուղությունը, և ինչ որ գրնամ կամ չեմ գնարնել իմ կյանքիս հետ, և ասիկա մեծ զողություն կպահանչե, և մեզի համար շատ դժվար գերևի, որովհետև մեր զորությունը, ինչ որ մենք կգարձենք, որ գրնան գնել, ադիկա ատկեված պիտի անցնինք, և Աստուծո պիտի ասենք, քո իշխանությանդ տակ կուզեմ մտնել, բայց սիրելներ, ասիկա Աստուծո պատվերն է, որ մեր կյանքերը իրեն նվիրենք, որովհետև Ռոմացի 12-ը շատ հստակ կերպով գսե, ուրեմն գաղաչեմ ձեզ եղբայրներ Աստուծո ողորմությունովը, որ ձեր մարմիններ ընծայեք, որպես ապրող զոհմը, Սուրբ Աստվածահաճո, այդ է ձեր փանավոր պաշտոնը, ասիկա մեր բարդականությունն է, որ մեր կյանքերը Աստուծո հանցնենք, գենթանի զոհմը գսե Սուրբ Աստուծո հաճելի, և այսօր օրինակը շատ լավ գրնանք տեսնել Մարիամի կյանքի մեջ, երբ որ Ռեշտագը, Գաբրիել Ռեշտագը իրեն հանդիպեցավ, և Աստված ուզեց, որ Մարիամ իրեն հնազանդի, և գտեսնենք Մարիամի պատասխանը ինչ եղավ այդ գոչումին հանդեպ, որովհետև իր մեջ պիտի ծներ Մեսիան, և ինքը անդրադարձավ, թե ինչ կպատահեր իրեն, և իր պատասխանը մեզի այսօր գնա շատ բան սորվեցնել, տեսնելու թե ինչպես կարելի է մեր անձերը նվիրել Աստուծո, երբ որ կտեսնես, որ Աստված քեզի կգանչե, կլսես Աստուծո ձայնը, առաջին պատասխանից պետք է լա իրեն հնազանդիլ, և Մարիամի պես ասել, ահա ես տերոջ աղախինն եմ, քու խոսքիդ համաձայն ըլլա ինձի, և սերերներ պամ ասեմ ձեզի, շատ անգամ երբ որ մենք Աստուծո մեր կյանքերը դալու մասին կխոսենք, կվախնանք, որ պամը պիտի գործընցնենք մեր անքերը Աստուծո դալով, ընդհակառակը պիտի շահինք մեր անձերը Աստուծո նվիրելով, և այս նվերը շարունակական նվեր մնե, մինչև այն ադեմ, որ մենք կշարունակենք մեր կյանքերը Աստուծո հանցնել, Աստվածալ անոր թիմած ինքը մեզի տարբեր նվերներ կուտա, որ իր առած օրհնություններ են, և ինչպես անցած չորեքշաբթի ասինք Հակոբ մեկի մեջը,
ամեն փարինը վեր Աստուծո մեջ գուկա եւ Աստված փարինը վերներով մեզի անձրևներ գրգե մեր վրան։ Ուրեմն սիրեներ, առաջին բանը որ պետք է անդրադառնանք, որ Աստուծո գանցնենք մեր նվեր, մեր յանքերը իբր նվեր, որ Աստված մեզի բիդի օրտնե ադոր համար։ Աստված եւ միշտ պատրաստ է մեր վրա օրհնություններ տեղացնելու։ Մարիամի բարակային, երբ որ հեշտագ եկավ իրեն սավ, թե ատում բիդի հրանաս եւ որդին բիդի ծնանիս, անշուշտ մտահոգվեցավ Մարիամ, շատ իրավունք ուներ մտահոգվելու, իր կյանքը բոլորովին դակն վրա պիտի լար, իրար պիտի անցներ, եւ հեշտագ իրեն սավ, որ մի վախնար, եւ որովհետեւ Աստուծո նպատակն է, ծրագիրն է, որ քեզի օրհնե, ինչպես որ մեզի Աստված, երբ որ կանչե, իր նպատակն է, որ մեզի օրհնե, չվախնանք, ամեն բան Աստուծո հանցնել մեզի բիդիդանի Աստուծո օրհնություններուն աղբյուրը։ Ինձ ինչ պիտի լա, եթե Աստուծո իմանը վիրեմ, Աստված ինչ պիտի նա իմ կյանքովս, ինձ բիդիդանի դեղեր, որ ես չեմ ուզեր, անշուշտ այդ տեսակ խորհուրդներ, վախեր մեր մեջ կանցնին, բայց վստահ լինենք սիրելիներ, որ Աստուծո նպատակը մեզի օրհնել է, եւ անգարելի է, որ առանց օրհնություններու դուրս ելենք, եթե որ Աստուծո գհնազանցենք։ Հիմա հոստերը կարևոր բան մը գա, երբ որ Գաբրիել հեշտագը Մարիամի երևացավ եւ Աստուծո բատկամը փերավ, ճշմարտություն մը գա, որ այստեղը պետք է հստակելա։ Համարը Ղուկասին եկ առաջին գլխուն 28-րդ համարի մեջ գսե, «Թուն գիներուն մեջ օրտնյալես»։ Բիդի օրտնված լաս չսեր, օրտնյալես, արդեն օրտնված ես։ Եվ ասիգա նույն ճշմարտությունը մեզի համար ալ է, հավատացյալներուն, որ մենք արդեն օրտնված ենք։ Եվ երկրորդ ճշմարտությունը, որ հստակ կներ հեշտագը Մարիամի, որ իր վախերը փարադեգսե, «Դերը քեզի հետ է»։ Եվ այս ճշմարտությունն ալ հավատացյալներուս համար է, որ դերը մեզի հետ է արդեն, մենք փանեմը վախնալու պետ չունենք։ Մատթեոս 28:20-ը, «Եվ ահա ամեն օր ես ձեզի հետ եմ մինչև աշխարհի վախճանը»։ Հեշտագը Մարիամին չսավ, որ եթե հնազանդիս բիդի օրտնվիս, արդեն օրտնված էր, իր օրտնված լալը բիդի հասկնար, երբ որ հնազանդ էր, օրտնած է Աստված արդեն, բայց իր Աստուծո օրտնությունը երևան պիտի ելեր Մարիամի հնազանդությունով։ Նույնպես ալ Աստված մեզի ալ կգանչե այսօր իրեն հնազանդելու, ոչ թե որպեսի հնազանդինք, երբ որ հնազանդինք մեզի պիտի օրտնե, այլ արդեն օրտնած է, բայց երբ որ հնազանդինք, պիտի դեսնենք եւ վայելենք իր արատ օրհնությունները։ Սիրելիներ, մենք հավատացյալներս օրհնված ժողովուրդ ենք, Աստուծո ժողովուրդ ենք, մեզ մե օրհնված չկա։ Նայեցեք ինչ կսե Եփեսացիս 1:3, «Օրհնյալը Աստված եւ մեր Տերոջ Հիսուս Քրիստոսի Հայրը, որ Քրիստոսով օրհնեց մեզ», օրհնեց, արդեն օրհնած է մեզ ամեն տեսակ հոգեոր օրհնություններով, օրհնություններով երկնային վայրերու մեջ։ Այո, Աստված օրհնած է, բայց մեզի կգանչե, որ իրեն հնազանդ լինենք, որպեսզի անոր հնազանդության օգուտները վայելենք, որ օրհնություններ են։ Սիրեներ, Փիլիմոն 6-ի մեջ գսե, «Ես գաղթեմ, որպեսզի քու հավատքի հաղորդակցությունը արդյունավոր է լա Քրիստոս Հիսուսով ձեր մեջ եղած ամեն փարիքի գիտակցությամբ»։ Մենք Աստուծո հնազանդելով, որ այդ գիտակցությունը պիտի ստանանք օրհնություններուն եւ պիտի վայելենք անոր արատ օրհնությունները։ Եվ երկրորդ բանը, որ Մարիամի միջոցով բադահեցավ, այս նվերը, նվերի հարցը, երբ որ Մարիամը ասավ, «Ես Տեր քո աղինը դեմ հանձնվեցավ Տերոջ կամքին», Աստված կործածեց Մարիամը ուրիշներուն օրհնությունը լալու։ Այո, մենք կօրհնվենք Աստուծո նազանդելով, մեր յանքերը նվեր տալով Աստուծո, եւ երկրորդ օրհնության պատճառ կլանք ուրիշներուն։ Ուզեք կարդացեք պատմությունը մինչև 38-րդ համարը, եւ շատ հստակ պիտի լա, որտեղ թե ինչ կբադայի մեկը
երբ որ դերոջը գանցնվի եւ գնվի դի եւ ֆրեշտագը սապ այն որդին որդում քեզ մե պիտի ծնանի աստուծո արչեւ ամեծ պիտի լա ու ամեն ամենապարցիալ ամենապարցին որդին պիտի գոչվի դեր աստված անոր պիտի դա թավիթի քահը անոր թակավորությունը վաղչան պիտի ճունենա եւ ֆրեշտագը սապ մարիամի որ այս որդին որ իր մե պիտի ծնանի Բոլոր աշխարհի օրնություն միտելար, աշխարհի փրկություն միտի բերեր, աշխարհի ուրախություն միտի բերեր, խանդավառություն միտի բերեր, ներշնչություն միտի բերեր եւ փոփոխություն միտի բերեր մարդոց յանկերեն ներս։ Եվ Մարիամի հնազանդությունը ճիշտ այս մեկը ըրավ։ Մարդկության փրկություն բերավ, խանդ ուրախություն բերավ եւ մարդոց յանկերու մեջ փոփոխությունը սկսավ հարաճ գալ։ Եվ աստված ուզեր որ մեր միջոցով ալ օրդնե ուրիշներուն նույնպես մարդոց փրկության առաջնորդելու իրենց կյանքի մեջ ուրախություն բերելու եւ իրենց կյանքերում մեջ փոփոխություն հարաճ բերելու որպեսի ավելի Քրիստոսի պատկերի նմանին եւ աստուծո կամքին նվիրվին ինչպես որ աստված Մարիամը կործածեց իբր միջոց որպեսի օրդնե բոլոր աշխարը նույնպես ալ մեզի ուզեր որ սիրեներ Մենք ալ հանցնենք որ մեր միջոցով մեր աշխարը մեր շուրջիներուն օրդնությունը լանք եւ աստուծո օրդնությունը տարածվի ամեն կողմ եւ սիրելներ այս նվերը անվերջանալի նվերն է որքան մենք նվեր կնվիրենք մեր անձեր աստուծո այնքան գվայելենք մեր հնազանդությամբ աստուծո օրդնությունները եւ գտնանք օրդնություն մեր շուրջիներուն իսկ մինչ այդ անցիգը որ գործնվին մեզ նոր գործնեն զաստված աստված ադիգագարն է եւ իդ մեր վրա գտապե եւ մեզի գործնե արատ օրդնություներով ալավելի օրդնություներով որքան գուտաս այնքան ավելի գառնես եւ այս ծնունդի շրջանին գուզեմ որ այս կապարը մեր մտքի մեջ լաբոր մենք եւ որ դանկ աստծո մեր ջանկերը նվիրենք մեր անձերը Աստված մեզի բի օրդնե եւ օրդնությունն է եւ այս օրդնության շղթան բի շարնակբի եւ որովհետեւ համարը գսե լեցուն ծնծված օրդնություններ բի դա մեզի մենք բի վայելենք այդ ուրախությունը խաղաղությունը եւ հավատքի զորությունը մեր ջանկերեն ներս դարվան ամեն մեկ օրը ինչ ամեն օր գնորոգենք մեր ուխտեր աստուծեց հանցնելով մեր ջանկը մեր գամքը աստուծո ցերկերուն Դեր օրդնե բոլորիդ, շնորհավորեմ ձեր նոր դարին եւ սուրբ ծնունդը։